Դե ունենք 11 քաղաքական ուժ այսօր գրանցված, բայց ըստ էության պայքարը չի գնալու 11-ի մեջ, մի 4-5-ի մեջ, որ հավանականությունն են կարողանան խորթարան անցնել։ Բնականաբար իմ քայլը Դաշինքը վստահորեն հաղթող է, այստեղ հարցնենա քանի տոկոսով։ Իմ քայլը Դաշինք ասել պայմանական է, որտեղ ըստ էության այն առաքելություն, կուսակցությունը, որը կա, երկու թե երեք հոգով է ներկայացված ամբողջ ցուցակով, դա հավասարժեք կուսակցություն չի։ Ես ճիշտ ասած չեմ հասկանում, ինչու են անպայման ուզում կուսակցություն բանով Դաշինքով գնալ եւ այդ կուսակցությունը ինչով, այսինքն ֆորմալ, այսպես ֆորմալ նրանք քաղաքականապես կույս են։ Ովքեր, ովքեր կտան այդ առաքելությունները։ Չէ, առաքելությունը այդ կան են նորաստեղ։ Մենք նաստեղծների մասին։ Մի քանի տարվա է, բայց ամեն դեպքում, այսինքն նա ոչինչ չի ավելացնում, բայց դա իրաց տակտիկան է։ Այդպես դե բնականաբար առավելագույնը 70-ն է, որ հնարա չեմ կարծում, շատերը այսպես վստահ ասում են, որ իմ քալի 70-ը կվերցնես, այդքան վստահ չեմ, որ կարողանան։ Ամենայն հավանականությամբ 50-ից մի փոքր ավել, 50-ի 60-ի այդ շրջանում կլինեն, եւ ակնհայտորեն, այսպես ասած, եւ իմ քալի ներսում եւ քաղաքական դաշտում բնականաբար նոր հարցեր են առաջանում, դժգոհություններ են մեկը մյուսից, որը բնական է։ Ցավոք սրտի ընդրապայքար որպես այդպեսին չի լինի, որովհետև 12 օրը պաշտոնապես այդ օրերը շատ քիչ են, եւ ամենացավալին է նա, որ մենք սպասում էինք, որ նոր ընտրական օրենսգրքով կլինի, որը հնարավորություն կտա իսկապես գաղափարական պայքար, հատկապես ինձ համար ռեյտինգայինը այսպես ցավալի ցուցանիշ է, դա շարունակում է մնալ, եւ իմ ակնկալակցից գոնե կարծում եմ այս խորթարանը պակաս քաղաքական կլինի, որտեղ այնուհանդերձ այդ ռեյտինգայինի վրա այլ գործոններ շատ են ազգում, տեղային ազդեցություններ, ինչքան էլ օրինակ վորասի վարչական ռեսուրս չենք օգտագործում, այնուհանդերձ ինքնին, երբ որ որևէ նախարար է առաջադրվում, ինքնին այդ պաշտոնը, գոյությունը արդեն մարդկանց վրա ազդեցություն ունի, դա այսինքն այդ դրա վրա։ Շատ կարևոր հարցերա, ես կարծում եմ, որ պիտի օրինակ շոշափվեն, ես սպասում եմ, ակնկալում եմ Արցախի հարցում այս բոլոր ուժերը հստակ դիրքորոշում ասեն, ինչպես են իրենք այդ պատկերացնում, իրենք շարունակում են ընդունել մադրիդյան սկզբունքները, այսինքն տարածքների հանձնումը, որը շատ կարևոր հանգամանք է, որովհետև այսպես ընդհանուր ճապաղ ձևակերպումներով չի լինի շատ հստակ Արցախի հարցը, հայ-ռուսական հարաբերությունների հարցը, հայ-թուրքական հարաբերությունների հարցը, այսինքն այդ արտաքին քաղաքականության բլոկը, իրանական ընդհանրապես էս Միացյալ Նահանգներուս, այսինքն արտաքին քաղաքական բլոկը պիտի հստակ ներկայացված լինի, ոչ թե ընդհանուր խոսքերով, այլ գոնե մարդիկ պիտի լինեն, որոնք ամեն մի կուսակցության անունից կամ Դաշինքի անունից կան եւ իրենց բացատրությունները տան։ Դե տնտեսական բլոկը բնականաբար հետո չփոխեն, իհարկե, այսինքն դա շատ կարևոր է։ Իհարկե մենք դեռ չենք ասել, օրինակ ասենք Միացյալ Նահանգների այն մակարդակին, երբ որ 410 խոստում էր տվել Օբաման եւ ամբողջը գրել են եւ հաթաթ հետեւում էին, այսինքն անգամ բանավոր խոստումը, խոստումը։ Չէ, լավ կլներ իհարկե, որ մեր այսպես ասած բաներ կան, չէ, ՀԿ-ներ կան, որոնք ընդհանրապես ընտրությունները դիտորդական են եւ վերահսկում են, այդ բոլոր կուսակցությունների եւ կուսակցապետերի խոստումները գրի առնեին, ցուցակավորեին, միգուցե միած սայթի մեջ տեղավորեին եւ սկսեին հետեւել, թե ինչ է տեղաշարժը, կով ինչից է հրաժարվում։ Ինձ համար շատ կարեւոր է, որ այս խորհրդարանը լինի անցումնային խորհրդարան, այսինքն առավելագույնը 2 տարով այս խորհրդարանը ապահովի մի շարք օրենքների եւ օրենսգրքի եւ սահմանադրության փոփոխություն, մի փոքր էլ կայանան այս կուսակցությունները եւ մենք իսկապես գնանք լուրջ ընտրությունների, որը կկարողանա ձևավորել իսկապես քաղաքական դաշտ ու երկարատևել մի քիչ լինի, գոնե մի 40 օր լինի ընտրապայքարը, որ կուսակցությունները կարողանան հանդիպեն եւ բացատրեն։ Շնորհակալ եմ, ասեմ, որ շատ հարցերով համաձայն եմ պարոն Պապյանի հետ,
չի լինելու լավագույն ընտրություն, ինչի մասին մեզ Փաշինյանը կարծես ուզում էր ավետել, բոլոր նախադրյալներն առկա են, որ այդ զախողված նոր ընտրականորեն զգրքի և հնի գործնեության պարագայում այս ձևավորված 11-ը իրականում 11 չէ, և որքան էլ ցավալի է, մենք փաստորեն նոր ընտրություն և գաղափարական այսպես ընտրություն չենք ունենալու, ինչու, որովհետև առաջին մենք չունենք կազմավորված այսպես համակարգային իշխանություն, և չունենք կազմավորված համակարգային ընդդիմություն։ Ինչու չունենք, դա հիմա բացատրելով այսպես ասած երկար է, բայց փաստը մնում է փաստ, որ մենք ունենք անձի շուրջ, առավելագույնը 1-2 անձի շուրջ հավաքված այսպես միավորումներ և ոչ թե կուսակցություններ, որոնց գաղափարախաղաղական դիրքորոշումները բավական փոփոխական են կամ այսպես ընդհանրական են։ Եթե անդրադառնանք իմ քայլի հաղթանակին, ապա դա իրոք աներկբա է, բայց այդ հաղթանակը այլևս այն հաղթանակը չի լինի, որ անգամ արձանագրվեց Երևանի այսպես քաղաքապետի ընտրություններում։ Ես եւս կարծում եմ, որ եթե նրանք կարողանան 50%-ից ավելին եւ 60-ին մոտ արձանագրել, ապա դա կլինի այսպես հաջողություն։ Եվ ինձ համար նաեւ զարմանալի է, որ այս համապատկերում հանրապետական կուսակցության, այսինքն այն կուսակցության, որի քաղաքականության պատճառով տեղի ունեցավ հեղափոխություն, և որի քաղաքականության պատճառով մենք ընտրությունների միջոցով տարիներ շարունակ չկարողացանք փոխել մեր քաղաքական դաշտը, այսօր շատ գործուն է և ունի ավագնություններ, և ես կարծում նաև ռեալ շանսներ մտնելու խորհրդարան։ Եվ սա ևս հեղափոխության առաջնորդի և նրա թիմի այսպես աշխատանքի արդյունքն է, որ իրենց ընդդիմությունը դարձել է հանրապետական կուսակցությունը այն ձևաչափով, այն ցուցակով, որ ձեզ հայտնի է և տրվել է։ Ինձ թվում է դա վտանգավոր ճանապարհ է, երբ այդ 5 կուսակցությունները, որոնք ըստ էության մեղավոր են երկիրը այս վիճակին հասցնելու համար, նորից եմ կրկնում, եթե հանրապետականի և մյուսների նաև ԲՀԿ-ի քաղաքականությունը արդյունավետ լիներ, հոհիդայի, ապա մենք չենք ունենա ոչ ՊՊՑ գնդի գրավումը, ոչ էլ հեղափոխությունը այսպես իր տարբեր երևույթ, դու գիտեք, որ հեղափոխությունը միևնույն է, ցնցումներ է, նա բերում է ազնիվ գաղափարներ, բայց երկիրը մտնում է ցնցումների այսպես տևական մի դաշտ։ Եվ հիմա չբարեփոխված օրենսգրքով և նրանով ինչ ունենք, մենք գնում ենք դեպի ընտրությունների։ Իրոք միակ այսպես հույսը լինում է այն, որ խորհրդարանը այդ 3-4 կուսակցություններով, որոնք կարողանան այսպես մտնել խորհրդարան և գուցե թե կոալիցիոն ինչ-որ համաձայնություններ ձևավորել, ես կարծում եմ կոալիցիան կլինի ամենաարդյունավետը, որովհետև մեկ կուսակցության այսպես գործունեությունը, այն էլ դեռ չկայացած կուսակցության, անհատի վրա հիմնված կուսակցության գործունեությունը, ի սկզբանե անկախ այդ անհատից չի կարող ունենալ արդյունավետության բարձր գործակից, եթե ինչ-որ կոալիցիաներ ստեղծվեն և իսկապես օրենսդրական դաշտում, ընդ որում դա ամենից առաջ և ընտրական օրենսգիրքն է և սահմանադրության հետ կապված հարցերն են, գերվարչապետական համակարգը սահմանափակելու և տնտեսական օրենսդրությունը, եկեք արձանագրենք, որ 7 ամսվա ընթացքում մենք չկարողացանք մեր տնտեսությանը շունչ հաղորդել։ Իսկ առանց տնտեսության արդյունավետ քաղաքականություն չի լինում։ Եթե նրանք դա կարողանան և ամենից առաջ նրանք կարողանան այս մի քանի օրվա ընթացքում ներկայացնել իրենց տեսակետները համախումբ, իսկ կարծես դեռ իհարկե նոր է սկսվել ընտրարշավը, բայց նախանշաններ չկան, որ ոչ այդ նոր կուսակցությունները, ոչ էլ հները հստակ արտաքին քաղաքականության վերաբերյալ իրոք լրիվ համաձայն են, պետք է արդեն գիտեք, հեշտ է ասել, թե Արցախի ժողովուրդը ինքը պետք է որոշի իր հարցը, բայց ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Արցախի ժողովրդի հետ մեկտեղ պետք է լուծի այդ հարցը, բայց ոչ թե ժողովուրդներն են լուծում այդ հարցը, այլ իշխող կուսակցություններն են ձևավորում այդ բանակցությունները։ Եվ մենք հստակ պետք է իմանանք, թե փողզիջում հասկացությունը, որի մասին Բոլտոնը եկավ և բարձրատյաններից մեզ ներկայացրեց, պարզվեց, որ դա քննարկվել է, ես գտնում եմ, պետք է բաց և անկեղծ և սկզբունքային հայտարարել, որ մենք այս լուծումների կողմնակից ենք։ Ակնկալում եմ բոլոր ուժերից դրա պատասխանը, իսկ այդ 4 ուժերին էլ գուցե իսկապես տրվի այդ ժամանակամիջոցը։ Եվ ընդհանրապես, ինձ թվում է, ընդրո դեկտեմբերի 10-ը, սոցիալական ցանցերում մի 4-5 հետարքիր գրառում կարդացի, որ Երևանի թե արդեն դեկտեմբերի 11-ը լիներ։ Եվ ցուցակների վերաբերյալ շատ հետարքիր ձևակերպումներ կային, այսինքն հանրությունը չի սպասում դրան։ Հիմա ամենամեծ հանելուկն այն է, որ բոլոր 11-ից 10 կուսակցություններ հանդես են գալիս որպես արմատական ընդդիմություն փոփոխությունների կողմնակից։ Միայն հանրապետական կուսակցությունը, որ ունի պահպանողական դիրք, ասում է, որ 10 կուսակցություն պետք է կիսեն նույն գաթայի կտորը, որտեղ հանդես են գալի նույն կարգախոսներով,
Դժգոհություն են հայտնելու հանրապետական կուսակցության վերջին երկու տասնյակի կառավարման համակարգի բան եւ այլն, ու արտազակում այդ ընդդիմադիր ձայների որ մասը ոնց կմասնատվի նրանց մեջ։ Հիմա խնդիրն այն է, որ սովորաբար մեր ընտրության մասնացողների մոտ 17-20%-ը մինչև ընտրություն գալը դեռ չգիտեն ում են ընտրելու, վերջի պահին են ընտրում։ Այս ընտրություններին 1%-ը կլինի շատ, որտեւ շատերը ապակողնորոշված են, չգիտեն իշխանական է, ընդդիմական, որտեւ նախին ընդդիմությունն է եղել, հիմա ընդդիմությունը դառնա իշխանություն եւ այլն։ Հիմա երբ որ մենք հաշվարկում ենք գործոնները անցնելու ազգային ժողով, դա դեմքեր, առաջի դեմքերի ճանաչելիության եւ ըստավության գործակիցն է, երկրորդը ֆինանսական կարողությունները, երրորդը կազմակերպչական կարողությունները եւ չորրորդը դա անդամների կամ աջակիցների թվականակը։ Այս առումով 6 մասնակից ոնց որ թե առաջատար են։ Իմ քայլը ունի Փաշինյան, ֆինանսների հարցը շատ յուրօրինակ է լուծվում, մեծամասնական ցուցակներով հանդես են գալիս իմքարի նրանք, որ կարող են կազմակերպել ընտրությունները իրենց առածքում, իրենց հաշվին, ու փաստորեն նրանք ձայն են բերում եւ համամասնականի եւ մեծամասնականի համար։ Դա մի հատ այն ցնար կա, ու հետո իրենք գլուխ կգողան, որ մենք փող չենք տվել, տեխնատուներ ինքնուրույն են կազմակերպել, որտեղ գումարները թող հարկայինը գնա որոշի, թե որտեղ են գումարները դրանք ճարել։ Ուրեմն սա երկրորդ հանգամանքն է։ ԲՀԿ-ն, Հոյդան, Լուսավոր Հայաստանը բավականին պրոբլեմային վիճակում է։ Նահանդես է եկել որպես պայմանագրի անդամ, հիմա պարշի, իրանք ո՞նց են բաժանվելու, բաժինները ո՞նց է լինելու։ Քաղաքական ապահովությունը։ Հա, ու Լուսավոր Հայաստանի քաշնի բաժնի այն մասը, որը սուրտը նրան անցնի ազգային ժողով, դա բավականին լուրջ պրոբլեմային խնդիր է։ Հիմա օրնած երկիրը ՀՀԿ-ն ունեն փորձ, ունեն ֆինանսական կարողություն, ունեն աջակցություններ։ Հիմա մնացածները բավականին թույլ են այն առումով, չունեն ճանաչված դեմքեր, օրնակով բանը Լուսինե Հարոյանը։ Լմյատ դուրս եկեք հարցրեք ընդրողներին, իրան գիտեն, թե չգիտեն, կամ Արամ Սարգսյանին դե մի քիչ շատից գիտեն, հա, բայց նրա ռեյտինգը բավականին ցածր է, Կոկոբելյանի հետ միասին նրանք դժվար թե կարողանան 5% հավաքել, ինչ որ այա։ Հիմա խնդիրը ես ինչում եմ տեսնում, բոլորը կարծում են, որ իմքայլ Դաշինքը հավաքի բավականին մեծ տոկոսներ, բայց դա հարցականի տակ այն առումը, որտեղ մի քանի անհաջող կարգախոսների միջոցով Փաշինյանը Իրանից հետ ամղել ընտրողների բավականին զգալի մաս։ Արդեն երրորդ ծրագիրն ա Ռուսաստանից մենք փորձում ենք ներդրող ճարենք, ասում ա մենք ձեզ չենք վստահում, դուք պլստալու եք Ռուսաստանից, ու հենվում են Փաշինյանի, Վարուկյանի եւ բանի հայտարարություններին, նրանց շրջապատը, որ Հայաստանը կլինի կոմպլիմենտար տրովը եւ այլն եւ այլն։ Դա բավական լուրջ խնդիր է։ Երկրորդը, երբ որ Պուտինն եկավ իշխանության, նա չսկսեց մաքրել, ասեց մոռանանք անցյալը, սկսենք նոր էջից, բայց ով որ անցյալով աշխատի, չդիմանա։ Առ այսօր ամեն շաբաթ, եթե ինտերնետ մտնեք, նահանգապետ, մինիստրի տեղակալ, չեմ անում հանձնաժողովի նախագահ, դգնում են դատում են, բռնում, նա մաքրում, որտեղ Կալինինգրադից կամ Չատկա միանգամից մաքրել անհնար է։ Նույնն էլ Հայաստանում պետք է սկսեին նոր էջից, եւ նա պետք է ներող թե տարանջատելով սև ու սպիտակ, մենք ու դուք ընդդիմություն եւ իշխանություն, այլ մենք բոլորս հայ ենք, մենք պետք է Հայաստանի մասին մտածենք, ով ուզում է դրական ներդրում անի, պետք է կարողան անի։ Փաշինյանը վերջին 3 ամսում ոնց որ թե թեքվել է դեպի հետ, նա ասում է դե պարտադիր չէ, որ բոլորն են երիտասարդ, եթե փորձառու է, եթե հանրապետականը մասնագետ է, թողնում աշխատի բան, բայց դա արդեն դա մի քիչ ուշացած հայտարություն է, դա պետք է լիներ ի սկզբանե։ Ուրեմն ասում է հետևալը, որ իրոք, բայց որոնք են այդ առաջատարները, բայց մասնակիցներ, որոնք առաջատարը երևի կլինի Միքայելը, որը դուխով եկավ, բայց դեռ խելքով չի շարժվում,
Դուխով գալը դա խնդրի առաջին մասն է։ Խելքով գնալ, այսինքն ուր ես գնում։ Մենք այս խելքի նշուլները նոր-նոր փորձում ենք տեսնել, բայց այն ծավալը, որը մեզ պետք է, մենք չենք կարող, ուրեմն պետք է փոխի կարգախոսը ոչ թե դուխով, այլ խելքով, որովհետև հասկացողների զգալի մաս, ում հետ ես շփում եմ, չեն վստահում պոպուլիստական կարգախոսներին, որտեղ գիտեն դրատակը լուրջ աշխատանք է պետ, ֆինանսական աջակցություն է պետ, այն էլ հիմնականում օտար երկրա, այն էլ այն երկրներից, որը քեզ կարող են վստահել, բանանել եւ այլն։ Ամերիկան, որ այդքան խոսում է բան անում, այն 17 միլիարդ դոլարը, որը Հայաստանը ուղղակի ներդրում ա եղել, իր փայ 500 միլիոն ա։ Մեր, հա, 500 միլիոն ա։ Որտե՞ղ։ Ներդրում է Հայաստանի, Հայաստան Ամերիկայի մենակ 2 միլիարդ դոլարի դրամաշնորհ է։ Չէ, դրամաշնորհը մոռացեք, անհատական ներդրում։ Մոռացեք, որ տվելա ռեֆորմներին, կառավարության, դեմոկրատիա, այս մոռացեք, դա բյուջեի ներդրումը արել։ Դա փո չէ, խոս գնում է անմիջապես բանը, արդյունաբերության տնտեսության ոլորտի մեջ ներդրում։ Ամենամեծը մի ռոպե ախր ժողովը վեր կա։ 5 միլիարդ ներդրել է Ռուսաստանը, 1.5 միլիարդ դրել է եվրոպական երկրները, 500 միլիարդ դրել է Ամերիկան, մնացածը մենք մեր միջոցներով ենք ներդրել։ Գործանենք, սարքե խանութենք, դրե բանն կար։ Այն որ տվել են, որ բարձրացնենք քաղաքացիների ակտիվությունը, լինի թափանցիկ իշխանություն, դա գումար չի, դա գերար խմեցիր, գնացիր զուգարան, մոռացար գնացիր։ Աշխատավարձերը, որոնք ներդրումի տակ դուրս են գնում, արդյոք դա ռեալ ներդրում է, կամ ամեն տարին նորացնել ավտոների պարկը, ուրեմն շատ կարմակ։ Ուրեմն մտեք ընդդիմադիր կուսակցություններից մեկը, գնացեք ազգային ժողով, այդ հանձնաժողովում այդ հարցը դրեք բյուջետային, ուր է գնում գումարները։ Ես դեմ չեմ, կարևորն էն ա, որ այդ գումարն եկել է Հայաստան, գործաններ են կառուցել։ Մեր մոտ ամեն երրորդ ֆիրման Ռուսաստանի փողերով է հիմնադրվում։ Հիմա ուզում եք դա լավ թեվա, դա ուրիշ խնդիր է։ Չէ, ուզում եմ ասեմ, այդ հաշվարկը մի քիչ ուրիշ ձև է կատարվում, էլի։ Նույնիսկ եթե այդ 5 միլիարդի կեսն են բանալ, էլի եվրոպական 1.5 միլիարդից շատ է, Ամերիկայից էլ 5 անգամ շատ։ Դրա համար ես չեմ սիրում, երբ որ Եվրոխորհուրդը կամ Ամերիկան մեզ խորհուրդներ է տալի, փողի դրամի տեղը, խորհուրդ տալը հեշտ է, անվճար է, թող օգնեն մենք դառնանք եվրոպական երկիր, ոչ թե օրենքներով, այդ արդյունաբերությունով, ապրանքների որակներով, մրցունակության, դա կլինի իրական օգնություն։ Դե լավ էլի, ասում ա գնա լողացի, մաքրվի, սանրվի, դու կդառնաս իմ անդամը։ Բոլոր դեպքերում, բոլոր դեպքերում մենք պետք է հուսանք, որ նոր ազգային ժողովը կընտրի համապատասխան լավագույն վարչապետին, կնշանակի լավագույն նախագահին, ու մենք ունենանք առաջընթաց։ Դա մեր մաղթանքն է, նորից եմ ասում։ Ես նախ մի դիտարկում պարոն Ադպեկյանին, որ բոլորս հայ ենք եւ պիտի աչքից քաշել եւ չատրել, ես այդ սկզբունքորեն այդ նման մոտեցման համաձայն չեմ, ի՞նչ կապ ունի բոլորս հայ ենք, դա սրբազանքով մեզ չի դարձնում, մենք էլ մեզ ընկել հնդիկ չենք դառնում, այսինքն անձեռնամխելի չենք, հայ ենք, ուզբեկ ենք, թե չինացի ենք, կապ չունի, հանցագործը պետք է նստի բանտում, ու ես կողնակից եմ ոչ միայն նախորդ իշխանությունների, այլ 91 թվի ծառ այսօր բոլոր աղմկահարույց դեպքերը, բոլոր աղմկահարույց սեփականաշնորհումները, որոնք տեղի ունեցել, ընդգծում եմ օրենքի խախտումով եւ կոպիտ խախտումով, պիտի վերանայվեն։ Հասկանում եք, ժամանակը, օրենքը անօրինականությունը չի բերում օրինական դաշտ։ Եվ այդտեղ արդեն իսկապես պարս կլինի, ով է իսկապես ներդրում արել, ով է թղթի վրա ստից բաներ գրել եւ փող լվացել եւ այլն։ Սա կարեւոր է։ Տնտեսության զարգացման մոտեցման տարբեր հայեցակարգեր կան։ Միացյալ Նահանգների եւ Եվրոմիությունը իր մոտեցումը հետեւյալն է. ինքը ստեղծում է համապատասխան դաշտ եւ ներդրումները ըստ դրա պիտի գան։ Իր մոտեցումը այդպես է, ինքը չի կարող, որովհետեւ պետությունը չի ներդնող, այլ Ռուսաստանի պարագայում ուրիշ է, ռուսականում ռուսական պետական, այո, հետո ռուսական պետական սեփականությամբ ընկերություններ շատ կան, որոնց հենց հրահանգում է, նա Գազպրոմը։ Ասենք Գազպրոմը, հիմա Գազպրոմ ներդրումա թե ներդրում չի։ Բայց Վրաստանին քանի միլիարդ տվեց իշխան։ Այո, Վրաստանին այդ քանի միլիարդ
տվեց, որովհետև Վրաստանը արտաքին քաղաքականության փոփոխություն ուներ։ Եթե փաշի առաջնորդվում չէ ստեղծել միջավայր, չէ, ինքը միջավայրը այսպես թե այնպես ստեղծում, այնքան ասում է, ես քեզ փող եմ տալի, դու ազնիվ ընտրություններ արա, դու ձևավորի քո քաղաքական դաշտը ազնվորեն, ներդր, երբ որ դու կստեղծես քաղաքական եւ տնտեսական մրցակից ազատ պայմաններ, փողը կգա ինքնին, չեք ստեղծի, չես կարող։ Այսինքն ինքը չի կարող այդ ձևով։ Ես լավ հիշում եմ, երբ որ Քոչարյանը հանդիպեց Պուտինին այդ ամենասկզբում, Պուտինն ասում էր, դե մեր տնտեսական հարաբերություն չէ, մեր քաղաքականը շատ բարձր է, բայց տնտեսականը երկրորդն են Եվրոպ։ Հետո հրահանգ տվեցին, սկսեցին թղթի վրա գրել, որ ասեն Գազպրոմը միլիարդներ ա դնում։ Իրականում ոչ բան չէր դնում, իրանք իրանց վրա աշխատավարձ էին գրում, բոլոր ծախսերը որպես ներդրում էին հաշվում, եւ բոլոր այդ ոլորտներում։ Այստեղ շատ ավելի բարդ է, այնուհանդերձ բնական է։ Մյուս կողմից էլ այսպես ասեմ, մի կարծեք որ այս դաշտը հանգիստ թողել են մտնել։ Երբ որ կանադացիներն ու ճապոնացիներն այստեղ ուզում էին ատոմակայան կառուցել 2000-ական, Ռուսաստանը չթողեց բացարձակապես, ասես չէ։ Եվ լեցուն նման բաներ, այնպես որ այդ դաշտը ազատ չի եղել։ Հիմա անդրադառնալու ցուցակներ, թե համաձայն եք։ Հա, հիմա ցուցակներին, այսինքն։ Իմ դիտարկումը դե բնական է, երբ որ ես իմ քալը կամ քաղաքացիական պայմանագիր, ես այստեղ ընդգծել եմ անկուսակցականների, բանը բայց շատ հետաքրքիր է։ Ուրեմն տեսեք, առաջի 30 անձի մեջ երկու անկուսակցական կան, իսկ ասենք վերջի 30-ի մեջ մեծ մասը անկուսակցական են։ Շատ հետաքրքիր է կազմած, այսինքն տոկոսային առումով սա ցույց կտա, որ անկուսակցականների քանակը շատ է, բայց իրականության մեջ անցողիկ տեղերում իրանք չկան, իրանք չեն անցնելու։ Եվ նման լիք, այսինքն բաներ կա։ Մյուսներն էլ դե հա, ես հետո կուզեի։ Ինչ սկզբունքով է ձեր կարծիքով։ Կուսակցական սկզբունքով։ Հիմա նշանակ կուսակցական սկզբունքով, հա։ Ինչպես են իրենց դրսևորել։ Կա այդպիսի բան, ես 6-ամսից առաջ ինչպես են դրսևորել, թե դե ինչով են առաջնորդել ձեր տպավորությունը։ Չէ, առաջնորդել նախ կուսակցության անդամությունը։ Հա, դե նախարարներ են հիմնականում։ Նախարարներին, պաշտոններին ձեր կարծիքով։ Մյուսներին ես չեմ կարող ասել, դե չէ, մեծ մասը, նայեք, եթե օրինակ տեսեք դաշնակցության ցուցակի մեջ գոնե գրած է, թե ով ինչ պաշտոն ունի, էլի հիմա, այսինքն այստեղ ոչ մի բան գրած չի, գոնե մի բան գրած լիներ, որ մենք հասկանանք, չենք ճանաչում, չէ, կամ ծննդյան թիվ գրած լիներ, որ մենք գոնե թվերով կարող ենք որոշել, այսինքն ինչ փորձառություն ունի, միայն անուն ազգանուն եւ գրած ակուսակցական անկուսակցական, այսինքն չէ, չկա, այսինքն որևէ բան ու եւ քանի որ մեծ մասը մեզ համար անկանոնտ մարդիկ են, հա, այն առաջ այդ նախարարներն էլ վերջից 6 ամսին ենք ցանոթացել, ինչեւ էլ չգիտեինք ըստեյության, բացի Փաշինյանից ու 1-2-ից որ падգամավոր էին, բան այսինքն ով ու մեր ճանաչում։ Այստեղ մենք չգիտենք։ Հիմա ենթադրենք ես, ես սան զայն տվող եմ, ես զայն տվող չեմ, ես ուրիշն եմ, բայց ամեն դեպքում ես հիմա ո՞նց կողնորոշվեմ, որ մեկին ինչ պիտի բանանամ։ Այսինքն էլի մենք գալիս ենք անznավորման սկզբունք, այսինքն ինչից որ մենք փախչում ենք, ասել ենք, չէ՞, մշտապես որ լիքը կուսակցություններ, որ անձի շուրջա ձևավորվում։ Թվում էր, որ մենք դրանից պիտի հեռանանք, մենք էլի վերադառնում ենք ցավոք սրտի դրան։ Այս կուսակցությունը ես օրինակ կառանձնանշեի, որ չնշեց պարոն Ադիբեկյանը սասնածռերը։ Սասնածռերը, որ դուք ասում եք բոլորը նույն բանով են հանդես գալի, չէ, օրինակ սասնածռերը միակ կուսակցությունն է, որ հստակորեն հանդես է գալիս տարածքներ կարգավիճակի դիմաց սկզբունքի դեմ։ Դա միանշանակ է հանդես գալի, որ անընդունելի է տարածքների հանձնումը։ Մյուսները հանդես չեն գալի այդ տես, մյուսները դեռ չի գիտի։ Չէ, եթե Փաշինյանն ասում է, որ էական փոփոխություն չի լինելու եւ ընդունում է նախկին այդ քաղաքական գիծը, նախկինը մադրիդյան սկզբունքներ են ասում։ Մենակ մի հարց ասակում։ Այդ խնդիրը շարքային ընդողների շրջանում որտեղ նա գրա։ Հիմա ասեմ, ոչ բոլորի, բայց հասարակության մեջ դուք էլ գիտեք, որ մի 15-20% ընդհանրապես մարդ կա, որ որոշակի ազգային, անգամ ազգայնական գաղափարախոսության կրող է, ասենք ի բնեի ծների գաղափարը ինչ որ մի շուրջ կա, բոլոր ասա, եւ դա ամենակարևորը, եւ դա նորմալ է, այսինքն որ հասակ, եթե 50%-ից օրինակ ավել լիներ, ես կասեի վտանգավոր է, բայց երկրորդ հարցը, Քոյդան հասած հանդես է գալու, տարածքները չտալու
Նա Հոյդան հանդես չի եկել։ Չէ, մի ոպե, Հոյդան, եթե հանդես է կողեր, ինքը պտի մինչև հանդես գար, ինքը լինելով այդ կարավարության մաս, պայմանագրով, կոալիցայով, մշտապես դա դրան հանդես է եկել։ Չէ, բայց այստեղ նաև ուրիշ խնդիր կա։ Չէ, ոչ ոչ այս ցուցակ։ Նայեք, որևէ մեկը դաշնակցության ընդհանրապես լուման պատմությունը չի ժխտում, շատ մեծ է եղել։ Մենք բայց այսօրվա տեսանկյունով ենք նայում։ Այն դաշնակցության, որը անցել է այս վերջի 10 տարին եւ այս ժողովուրդը չի մոռանում նրա համագործակցությունը նախկին իշխան։ Դուք ինքներդ նշեցիք Բարգավաճ Հայաստանի եւ Հոյդայի, այսինքն մասնակցությունը ինչպես պիտի կարողանան օտարվել Բերժիր Սերսարքսյանին, բայց իրանք էլ մաս են, չէ՞, դրան կազմել։ Հետո ուզում եմ ասեմ, այսօր ցավոք սրտի, ես շատ կուզեի, որ դաշտակցության վարկը բարձր լիներ, բայց այսօր անկում ապրող կուսակցություն է, ինքն էլ պիտի անցնի ինչ-որ խավարանի շրջան մեծ փոփոխությունների, որ գա։ Եվ հենց մի ոպե, հենց այդ պատճառով, որ ավանդական որոշակի ձայներ ունեցող Հոհիդան այլևս չունի այդ գրավչությունը, նրա ձայների մի մասը գնալու է սասնացրերին։ Ավելին ասեմ ձեզ, ես ահագին մարդ եմ ճանաչում, որ ընդհանրապես դուրս է եկել այդ կուսակցությունից, եկել մտել է անգամ սասնացրեր։ Դա էլ ի վերջո սասնացրերի մեջ լիքը նախկին դաշնակցական կա։ Այդ դժգոհ դառնամ ձեր հայտարարությանը դեմքերի վերաբերյալ։ Այո։ Վերին ներքնաշենի շարքային ընտրողը կարծում է Վարուժան Ավետիսյան։ Այո։ Իր գիտակցության ինչ ով է գալի։ Հիմա ասեմ, օրինակ ինձ բառացի եմ ասում, այն ինչ որ ինձ ասեցին մարդիկ, Մարտունու շրջանից։ Ասացին Մարտունու շրջանում վերևը Հիսուս Քրիստոս, ներքևը Վարուժան Ավետիսյան։ Ասացին այդ մարդիկ, ովքեր այդպես են։ Չէ, Հայաստանի։ Մարդ, որը շատ դեմ է եւ սասնացրերին եւ ես կասեմ ճիշտ շատ պրո քոչարյանական ակտիվ բլոգեր է, բայց ինքը լինելով այդ կողմերից լավ տիրապետում է, այսինքն պետք չի ասել, որ այդքան հայտնի չեն, տարբեր հայտնության մարդ, Վարուժանն էլ հայտնի, մյուսներն էլ այդ անունները պատտվել են, հետո տեսեք, այսինքն ամեն դեպքում սա մի կուսակցություն է, որը որոշակի ինչ որ բաներով տարբերվում է, էլի ասում, եթե մենք ընդունենք, որ այդ 20% ազգայնական կա, իրանք դրա մեջի մի զգալի մասը հնարավորությունում վերցնելու։ Մյուս կողմից, այս շատ կուսակցություններից շատերը իրանք ընտրողները, երբ որ այսինքն օրինակ իմ քայլին չեն տալու, հիասթափվում են ինչ որ հարցով, պիտի նայեն որ մերքին տա։ Էլի հավանականությունը շատ է, որ կարողա, օրինակ, ժառանգությունը չի գնում ընտրությունների, դրա մի մասը ընտրական զանգված էլի կարողա տա սասնացրերին։ Ասենք Զարուհին չի գնում ընտրությունները, իր հետևորդների մի մասը կարող, այսինքն այսպես փոքր-փոքր դա կարա ձևավորվի, եւ իրենք կարան հանգիստ, կարծում եմ 7% հանգիստ հավաքեն, այսինքն ինքը հայտարարել է, որ ոչ միայն մենք կմտնենք ազգային, այո, երկրորդ ուժը կլինեն, չէ, այլև կդառնանք մետամասնություն, չէ, այդ ձև բան չի ասել, չի ասել, ես լսել եմ, ասել է հետեւյալը, չէ, լուսավոր Հայաստանը, չէ, մետամասնության մասին չի, երկրորդ տեղի մասին է խոսքը, երկրորդ տեղի մասին, ես ավելի համեստորեն գնահատեցի, չեմ բացառում, որ երկրորդ տեղը կարան լինեն, այդ շատ բաներից է, բայց երբ դուք Վարդանյան ասնեք դեմքը Վարուժան ծանոթը, ինչ է ասել, բայց Ժիգար Սեֆիլյանը ծանոթ չի, չեմ ասում։ Բայց ծնել արդեն ինքը մտած է, չէ՞, մարդ։ Իհարկե, ՊՊՑ գնդի գրավումից հետո նրանք արդեն քաղաքական են։ Այս պարագայում արդեն ասոցացվում են։ Նրանց վարվելակերպը եւ պայքարի ձևը Հայաստանի ընտրողների միան շատ քիչ տոկոսն է։ 20% է, հա, որը էլի քիչ, ավելի քիչ, ավելի քիչ։ Դրա համար նորից եմ ասում, այն ինչ որ ուժով են ուզում բանանեն, կրակեն, խփեն։ Չէ, իրանք չեն ուզում, իրանք հայտարարել են, որ քաղաքական դաշտ են մտնում։ Ախր, դիցաբանությունը ո՞նց է գալի, որը կարևոր է շարքային ընտրողը։ Մի ոպե, եթե այդ ձև բանանեն, բոլոր կուսակցություն աշխարհում լիքը կուսակցություններ կա, որ անցել է տարբեր փուլեր, այդ թվում, այսինքն կառավարության մաս կազմած եւ խորհրդամաս կազմած հայ հեղափոխական դաշնակցությունը, նա էլ անցել այդ փուլը, չէ՞, ժամանակին, նա էլ ապստամբել իշխանության դեմ 21 թվին, նա էլ ավարտել բաներ, այսինքն խնդիրը հետեւյալն է, նախ կուսակցություն եւ միավորումը չշփոթենք, եւ հետո մի կարծեք, հայ, հետո մի կարծեք, որ բոլորի համար ՊՊՑ գնդի գրավումը դա վատ է,
Շատերը ընդհակառակը հենց դա են համարում մեծ վաստակ աստացրերի համար, այդ մտածողությունը։ Հանրապետականի ցուցակի մասին ինչ կարող եք ասել։ Սպինտրոնը։ Հանրապետականը, դե հանրապետականը ասեմ իմ կարծիքով իրանք կարողացան առավելագույն եղածներից ճիշտ է շատ մաքուր բան անել, այո, որտեղ իրանք շատ մարդկանց որոնք Շահազարյան Դավիթյանի առաջությունը, չէ, չէ, այդ առումով չի, ավելի այսպես երիտասարդականները մնացին, ավելի բան կա, բայց հանրապետական ուղղը որ ասեք ինչ ցուցակա ձեր առաջին տպավորությամբ, ավելի մաքուր, ոնց ասացիք, չէ, իրենց համար ավելի մաքուր, այսինքն առավելագույնն է, հա, օրինակ չէ, հիմա տեսեք, չէ, տեսականորեն կարա Սերսարքսյանը ներ ցուցակի մեջ, տեսականորեն չեն ասում նա գնում, Գալուս Սահակյանը կարա չէ ներ ցուցակի մեջ, կարա ինչ, այսինքն այդ մարդիկ լինեին ցուցակի մեջ, դե դրա մասը ասեմ, իրանք դրեցին քիչ թե շատ հարմար, իրենք փորձ, իմ կարծիքով իրենց խնդիրն է այսօր Հանրապետական կուսակցությունը, որը իմ պատկերացմամբ լինելով կառավարող ուժ, ռեալ կուսակցություն չի եղել, ինքը ավելի շատ եղել է արմիություն։ Ասենք բարձրաստիճան պաշտոնյաների արմիությունն է եղել։ Հիմա իրենք ուզում են ավելի քաղաքական դաշտար եւ լեգիտիմացնեն իրենց որպես կուսակցություն։ Եթե իրենց հաջողվի մտնել խորհրդարան, բնականաբար արդեն շատ մեծ հաջողություն իրենց համար կլինի։ Ինձ դուր ասել որ Փաշինյանը ստեղծել է իր դեմ ընդդիմություն լուրջ նախկին պաշտոնյաներից եւ նրանց աջակիցներից։ Դրա մասը ասում, նրա ընդդիմությունը հավական է դարձել։ 510 խոշորացած համայնքների 360 քանիսը հանրապետականի օգնությամբ եղել յուղապետ, թարապետ եւ այլն։ Հիմա իրանք պաշտոնան են անում։ Իրանք մեծ ազգակցական խմբեր ունեն, աջակիցներ են։ Մի մասը հա կարող է ոնց ասեն դառնա Փաշինյանական, իսկ մնացածը չի դառնա։ Բայց այս նույնապետենն ու բայց դա նշանակում է դա քաղաքական ընտրություն չի։ Գիտեմ, դրա մասին նորից ապա քաղաքական ՀԿ-ին հուսով վիրավորվածների բանը կա, իրանք նորից կնշանակեն այդ պաշտոնի վրա։ Նորից եմ ասում։ Դու քանի տոկոս եք մտածում ՀՀԿ-ն ինչ շանսերում հանրապետական։ Այո, եւ ձեր տպավորությամբ ինչ ցուցակա։ 2% ոչ մի բան։ Դաշինքը պետք է 50-55% հավաքի, ավելի չի լինի, որտեղ երբ որ նամեմ Երևանի ընտրությունները, իրանք ընտրողների 33% են հավաքել Երևանցիների, մասնակիցների դարձել է 40-ից եւ այլն։ Մեզ մոտ ազգային ժողովի ընտրությունները, երբ որ հին ձևով 55% է ակտիվությունը, նախագահականի ժամանակ բացածելը 60-65%-ի։ Ուրեմն դες 65%-ը մասնակցելու են։ Հիմա եթե Փաշինյանը այդ իրա 300,000-ը պահպանում է, միջել ավելացնում է, 50%-ից ավել ձայն ունի։ Եթե ընդունենք ինքը 60% հավաքեց, 40% մնում է։ Այնտեղ 2-3 դաշինքի եւ 2 այնտեղ խուսափած տեղա բանանում չհասված կորցրած ձայները։ Մենք որ մենք կարող ենք նրանք 5-6 քաղաքական ուժ ներկայացնող ազգային ժողովուրդ։ Չնկան դժվար, ես կարծում եմ մենք մարացել ենք։ Ես ուզում եմ ուղղակի ուշադրություն մի բան հանգամանքի վրա։ Պաշտոնապես հայտարարվեց 2.5 միլիոն ընտրող, որը իրականությամբ ոչ ուրճացված է։ Դու ասում ես չի լինում մաքրել որովհետև, այսինքն ռեալ ու կարծիքով 1.5-1.7 միլիոն կլինի, որ ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այն 5% հավաքելու պարագային դու իրականության մեջ ընտրողների 8% պիտի հավաքես, որ 5-ի չափ լինի, որտեղ այն մյուսները չեն գալու։ Եվ մասնակիցների 5%-ն է, ոչ թե ընդհանուր։ Այո, բայց չէ, բայց նաև դու պիտի այդ արդեն մասնակիցների թիվը քիչ ալնելու, որովհետև 2.5 միլիոն է եկել, 1.5 միլիոն չի, այսինքն 1.5 միլիոն կա, դրա ասենք եթե 1.2 միլիոն եկել է, եթե 60,000 ձայն եմ հավաքում, 5% ոսա անցնում եք, 60,000, այո, դա նշանակում է 5%-ը կայացել է, մասնակիցներից է հաշվում, նախորդ ընտրությունների մեջ ասած, հանրապետականի ցուցակի ինչպիսի տպավորություն ցուցակի, տպավորությունն ազատ փորձան ազատվել օդիո դեմքերից, որոնք կարող են բացական բաներ վերել, տպավորություն ստեղծել, ճիշտ ասեմ երիտասարդացած են, դրանք են ուղղակի ազգային ժողովում աշխատել են ոչ մի բիզնեսներում, բաներում,
ներկայացվածություն եղել, այդ առումով այն ինչ որ Սերժ Սարգսյանը մի տարի առաջ որ մենք պետք է երիտասարդացնենք, դա ոնց որ թե իրականացնեն այսօր։ Հիմա լսենք Վիգենի Ես կարծում եմ, եթե անդրադառնանք ՀՀ-ի ցուցակին, դա իսկապես Սերժ Սարգսյանի նախորդ ասացի վառապացույցն է, այսինքն նրանք փորձել են այսպես փոխել ՀՀ-ի դեմքը, քաղաքական թիմն է եկել, այն քաղաքական թիմը, որը միշտ հանդես է եկել։ Գիտեք, ցուցակում միշտ օդիոզներ են եղել, բայց օդիոզները երբեք հայտարարություններ չեն կատարել, եւ ենթադրենք Էդվարդ Շարմազանովը միշտ այն դեմքերից է, որը ելույթներ է ունեցել եւ գնահատականներ է տվել։ Այդ տեսանկյունից միակ անակնկալը, կարծում եմ, եւ հանրության եւ վերլուծաբանների համար Դավիթ Շահնազարյանի ներգրավումն էր, բայց դա էլ երևի կարելի համարել դրական իրենց ցուցակի համար։ Այսինքն իրենց ցուցակը տրամաբանական է եւ այս ներկապահի համար լավագույնս հաշվարկված։ Եվ տեսեք իրենց քաղաքականությունն էլ ներողություն խնդրելու եւ այլնի, բայց ես կարծում եմ, որ գիտեք, միայն խոսքերով ներողություն խնդրելը բարար չէ, եւ բացի դրանից այս քաղաքական թիմը միշտ է եղել ՀՀԿ ցուցակում, թեկուզ երիտասարդ է եւ գաղափարական է, բայց նրանց գաղափարները չեն բերել Հայաստանի արդյունավետ այսպես զարգացմանը։ Ինչ վերաբերում է իմ քայլը Դաշինքի կամ ավելի ճիշտ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակին, իրոք այնտեղ նախորդ Սերժ Սարգսյանի նախորդ փորձն է կիրառվել։ Սկզբից նախարարներ են, որոնք ունեն վարչական ռեսուրսներ։ Այնտեղ գիտենք նաև մարզպետներ ունենք, որոնք վարկանշայինով ձայներ կբերեն կուսակցությանը։ Այստեղ էլ, այսինքն, գործել է, գիտեք, հին փորձված սկզբունքներից օգտվելու մեթոդաբանությունը։ Եվ հատուկ տոր այնտեղ թարմ դեմքեր, բայց այսպես էր Սարգսյանի պրոֆեսիոնալիզմը այդ հարցերում էլի դարձյալ կարծես առարկայացել է։ Իսկ ընդհանուր խորհրդարան մտնելու առումով ես կարծում եմ 5-6 ուշ դժվար ունենակ, չնայած շատ ցանկալի կլիներ։ Ես այդուհանդերձ կարծում եմ, որ 50 եւ մի փոքր ավելի կունենա ԿՊ-ն, հետո ԲՀԿ-ն ունենալով կառույցներ եւ վարկանշայինի այս պայմաններում կարող է մինչեւ 10% ցայներ հավաքել։ Ես կարծում եմ, որքան էլ պարադոքսալ է, հեղափոխությունից ընդամենը 7 ամիս հետո այդպես հեղափոխության ալիքի վրա տապալված կուսակցությունը կարող է ունենալ այդ 5%-ը, որը 60,000 ծայն է, եւ երևի իսկապես արմատական ուժեր կարող են մտնել դրա մեջ սասնածրերի այսպես խորհրդարան մուտք գործելը, դառնում է ամենահավանականներից մեկը, որովհետև համաձայն են, որ ամեն հասարակության մեջ նախքան իսկապես մի 10%, 7-ից 10% մարդիկ, որոնք արմատական լուծումների կողմնակից են, եւ բացի դրանից նրանք իրենց համար ստեղծել են այդ սասնածառերի առասպելական ամբողջ գաղափարաբանությունը, իսկ մեր ժողովուրդը այդ գաղափարաբանությունը, գիտեք, սիրում է։ Եվ նրանք իսկապես վերցրել են դեռ իրենց համագումարից հետո, իսկ քրեցի դաբելու դաշնակցության, այսինքն արմատական մտածողների բավական զգալի ընդրազանգվածը։ Ամփոփեք, ով ինչ շանսեր նարավորություններով եւ ինչ շանսեր ինչ նկատի ունեք։ Ինձ շատ հետաքրեց կոնգրեսի չմասնակցելը։ Հակի, հակահայտարարությունը։ Քաղաքական իմաստուն քայլ է։ Նրանք 20 տարի լինելով արմատական ընդդիմություն, մեկ է տեսնում, որ իրանց տեղը մի մեծ խումբ է հավաքվել։ Նույն էլ ժառանգությունը, որ եղել է ընդդիմադիր քաղաքական ուժ, պարզ է եղել, եթե նրանք դառնում են հեղափոխական աճակից կողմնակից եւ ընդդիմադիր, նրանք դառնում են իմ քայլ Դաշինքի արբանյա կուսակցություն, որը իրանց արժանապատվության համար ցածր է, դրա համար իրանք են մասնակցել, ու ճիշտ է, դրանց ընտրողների մի մասը կծառալուծվեն բանի վրա, ու ամենա իմ համար որպես սոցիոլոգի բավականին խնդիրն է, որ անմակարդակ քարոզարշավ է գնում ու տեսակետների, դիրքերի լուսաբանումը ԶԼՄ-ներով բավականին վատ է գնում, այսինքն ընդրողը պետք է 11-ին գոնե իմանա, հասկանա տարբերությունները, որ կարողանա ու ժամանակ չկա։ Հիմա անրելա, մի բան է լավ էր, մեր մոտ քաղաքական լուրերն ու տեղեկությունները 25%-ը շուրթից շուրթ է գնում, ոչ թե թերթ են կարդում կամ ինտերնետ են կամ բան։ Դրա համար ժամանակ է պետք, գոնե 3 ամիս, կես տարի, որ իմանանք ընտրություններ է գնում, սրանք են մասնակցելու, խոսում են ելույթներում, ձևավորվի հանրային կարծիք, մեզ մոտ հանրային կարծիք չի ձևավորվի, հապճեպ ընտրություններ առնելու, ու դա կարող արդյունքներ ունեն բավականին անակնկալ։
Շանսերը չասեցիք, այս 5-6 ուշ, հա, այն ամենանի վարազացեցիք։ Ահ, դուք ավելի շատ է, ես չեմ կորդ։ Բայց մեր գումարած երեք, ինչ որ օրը 4-ը, 5-4-ը։ Հա, 4-որդի համար, ինձ թե մեջ 4-ի վրա այն մյուս ձայները մանր կարող են։ 5% ոնց որ թե հավաքում են։ Հանրապետականը այս ռեյտինգային շատ հարմար է։ Հիմա եթե հանրապետականը 5% հավաքում է, 2 հոգի կգնա ցուցակով, 2 հոգի, չէ, ուղղակի 2 հոգի ցուցակով, 3 հոգի ցուցակով, 3 հոգի այդ։ Ասենք եթե 5-6 մարդ անցնում։ 3 ընդեղից 3 ընդեղից, չէ՞ թե գնա։ Չէ, ինքը պիտի 5% հավաքի, որպես որ կուշացություն ասինքն մտնի։ Հա, ազգային ժողով, ասենք 5%-ը գնա, չկրկնապատվի, այդ նշանակումա 3 հոգի ցուցակից, 3 հոգի ընդվարկանշանից, ռեյտինգայինից։ Դա եթե հավաքեն վարկանշանից։ Եթե հավաքեն, բայց դա էլ հարցական է։ Դժվար է։ Վերջին, ուրեմն վերջին ընտրությունները որ եղավ, ես ունեի 4-ը պատվիրատու։ 3-ին ասի դուք չեք անցնում։ Բավոնց ասում, ասի իմ քայլը։ Անհատ կուսակցություններ։ Ասի 7-9% կարող է հավաքել։ Այդ ելք նկատի ունեի։ 16 թվականն է, ես վերջում։ Այժմնակ ինքան է։ Հա։ Տենց էլ եղավ։ Զարմացան, ասի չեք անցնելու, որտեղ սենց խնդիրներ կա, որտեղ իրավիճակ իրոք փոխվել էր, բավականին լավ է։ Նախորդ դրանից առաջ 12 թվականի ընտրություններին, ասի 5-ն են անցնում, 5-ն էլ անցան։